Կոմունիստական կուսակցության Ստեփանակերտի քաղաքային կոմիտեում հրավիրված հանդիսավոր նիստան նվիրված էր օկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխության 100-ամյակին։ 1917 թվականի հոկտեմբերի 25-ին Ռուսաստանում տեղի ունեցած հեղաշրջումը նոր տոմարով համընկնում է նոյեմբերի 7-ի հետ։ Արցախցի կոմունիստներն այսօր հիշել են սոցիալ-դեմոկրատական շարժման նպատակները։ Ստեցվեց աշխատավորների, բանվորների եւ գյուղացիների իրական ժողովրդավարական պետություն։ Այդ պետությունում վերացավ առաջին հերթին անգրագետությունը, իրականացվեց երկրի սոցիալիստական ինդուստրիացումը, գյուղատնտեսության կոլեկտիվացումը, որը հիմք հանդիսացավ սոցիալ-տնտեսական զարգացման։ Հոկտեմբերյան հեղափոխությունն աշխատավոր մարդկանց պայքար էր, որ պսակվեց հաջողությամբ։ Կուսակցության կենտրոնական և շրջանային կոմիտեների պատասխանատուները կարծում են, որ խորհրդային կարգերի հաստատման միության բոլոր երկրներն, այդ թվում և Հայաստանը, ապրեցին սոցիալական և տնտեսական զարգացման ժամանակաշրջան։ Դարձավ խորհրդային երկրի զարգացած հանրապետություններից մեկը կյանքի բոլոր ոլորտներում՝ արդյունաբերության, գյուղատնտեսության, գիտության, մշակույթի, սպորտի բնագավառում դարձանք առաջավոր հանրապետություն։ Հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունը հեղաշրջում էր ամբողջ մարդկության պատմության մեջ, և կասեի, որ սովետների երկիրը դարձավ աշխարհի ամենաուժեղ պետություններից մեկը, անգամ շատ հարցերում իր կամքը թելադրելու կապիտալիստական խոշոր երկրներին։ Հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխության արդիվ արցախցի կոմունիստներն այսօր նաև պարգևատրվել են, ժպիտով և ծափահարություններով ընդունել են Ռուսաստանի Դաշնության կոմունիստական կուսակցության մեդալները։ Հայերենով տարեդարձին նվիրված չկանշանին, որը ստորագրել է Ռուսաստանի Դաշնության կոմունիստական կուսակցության կենտրոնի քարտուղար Զուգանևի կողմից։ Հանդիսավոր նիստի մասնակիցներն անդրադարձել են նաև խորհրդային միության թերություններին և Կոմկուսի բաց թողումներին, սխալներ եղել են, ընդունում են, բայց չեն մոռանում և դրական կողմերը, խոստովանում են, առայժմ ընտրություններում հաջողություն չեն գրանցել, փոխարենը վերջերս Ստեփանակերտում ստացել են նոր գրասենյակ։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։